Անեն ես շատ լավ եմ վերաբերվում ճանաչելով իրեն վաղուց, իրեն գործունեությունը, դա դրական եմ գնահատում, բայց ասեմ, որ օրինակ քաղաքաշինական խորհուրդ էր գործում քաղաքապետարանում, հիմա մենք չենք հավաքվում, միգուցե ուրիշներն են հավաքվում, չգիտեմ, իսկ դա համենայն դեպս ինչ-որ ինֆորմացիա տալիս էր մասնագիտական, և կարծում եմ, որ դա պետք է վերականգնել։ Քանդելու հետ կապված, իհարկե դա շատ ցավոտ խնդիր է, որովհետև մարդիկ գումար են ներդրել, մարդիկ են աշխատում, բայց որ ամենացցուն այսպես կառույցները, որոնք ակնհայտ հակասում են, որ դա կարելի է քանդել, բայց այն բանով, որ անպայման իրենց այլ տեղ տրամադրել, որպեսզի գոնե կոմպենսացնել դա, որ էկոլոգիական խնդիրների լուծումը շատ խիստ չհարվածի սոցիալ-տնտեսական ոլորտին, կարծում եմ, որ համենայն դեպս դա ճիշտ է։